David Տոնոյան, Ռուսաստանի հայերի միավորում հասարակական կազմակերպության խնդրել։ Շնորհակալություն եմ։ Ինչպես բատալենց դեպքում մենք էլ պատերազմը սկսվելուն պես, չնայած իրենք նորային նախաձեռնությունը ստեղծել, մենք արդեն մի քանի տարի գործող կազմակերպություն ունենք մեր համախոհներով եւ ընկերներով։ Առաջի 1-2 շաբաթը մենք ոչինչ չենք ուղարկում, որովհետեւ Հայաստանում եւ պատկան մարմիններից եւ դեսպանատան միջոցով մեզ բոլորից հասցրել են այդ մեսիջը, որ պետք է ավելի կենտրոնացված աշխատենք եւ ամբողջովին այդ եւ գույքը եւ ապրանքը եւ գումարը փոխանցվի կամ պետությանը կամ հիմնադրամի հաշվին։ Իմ գործունեության վերմով էլ ստացվել է այնպես, որ Ռուսաստանի համարյա թե բոլոր մարզերի համայնքների հետ անընդհատ կապի մեջ ենք եւ եղել եմ, այսպես ասած, այդ կապող օղակը Հայաստանի եւ համայնքի ներկայացուցիչների հետ եւ եղել եմ այդ ինֆորմացիան իրենց տրամադրողը, որ ճիշտ է գումարը ուղարկել հիմնադրամին եւ ճիշտ է ապրանքը նվիրատվություն անել պետությանը։ Բայց անցնելով մի մոտ 2 շաբաթ ժամանակ, երբ հասկացանք, որ այն ամենը, ինչ փոխանցում ենք եւ հիմնադրամ եւ ուղարկում ենք Հայաստան, զինվորը ունի 2 շաբաթ անց ունի այդ նույն այդ խնդիրները եւ բաճկոների եւ մնացած հարցերի, բայց հասկանալով, որ ամեն օրը դա հաշիվը ամեն օր կարող ենք ունենալ ավելի քիչ քանակով եւ իրավունքներ եւ զոհեր։ Դրանից հետո փորձել աշխատավոճ, այսինքն մենք մեր ուղարկած ապրանքը ինքներս այստեղ ստանանք եւ ինքներս հասցնենք մինչեւ մեր զինվորներին եւ այն ապրանքը հումանիտար, որ նախատեսված էր տեղահանված ժողովրդին, հասնենք այդ տեղահանված ժողովրդին, բայց ցավոք ոչ բոլոր, հա, մեր համայնքները ունեն հնարավորություն այստեղ գալու, ոչ բոլոր համայնքները հնարավորություն ունեն ԶԼՄ-ների միջոցով եւ բարձրացնելու այդ խնդիրների մասին, ինչից օգտվում են այսօրվա մեր այն բոլոր մարմինները, ովքեր պատասխանատու են եւ հաշվետու են մեր Սփյուռքի առաջ։ Բոլորի մոտ կա նույն հարցը, եթե հումանիտար գծով էր այն ամենը, որ մենք բոլոր քաղաքներից այն թվերը, որ ասեց բատալը, համարյա թե նույն քանակությամբ բեռնատարեր են եկել Ռուսաստանի տարբեր համայնքներից եւ ամբողջ պատերազմի ընթացքում, եթե մենք ուղարկում ենք այդ ամբողջը, ինչու մենք ստիպված ենք մի քանի օր անց, բացի հիմնադրամից, մեր կամավորներին, բարեկամներին գումար ուղարկել, որ նույն ապրանքը գնեն տեղում եւ հասցնեն եւ տեղահանվածներ, այսինքն եթե սնունդա հակուստային ինչ որ իրենք արդեն ուղարկել են բեռնատարով, մի հատ էլ պետք է գնեն Հայաստանում, որտեղ այն ուղարկածը չի հասնում։ Այն բոլոր փորձերը եւ մեր կողմից, հա, ընթացքում պատերազմի ընթացքում փորձել ենք եւ դիմել եւ այնին բարձրացնելու, որ եկել է ապրանք եւ ոչ միայն Ռուսաստանից, տվեք բաժանեն կամպայն, պարտադիր չէ կոնկրետ մեր ուղարկած բեռը, բայց նույն այդ պոզիցիաները, հա, հակոստ եւ այլն, որպեսզի մենք կարողանանք, որովհետեւ պատասխանատվություն ենք վերցրել մի քանի հազար փախստականը տեղահանված մարդկանց խնդիրներն ենք լուծում։ Եվ ստացվեց այնպես, որ հոկտեմբերի կեսից արդեն այստեղ էի մեր կամավորներ ընկերների հետ Մոսկվայից, այդ օրվանից սկսած ամբողջությամբ նույն այդ ապրանքը սկսել են գնել Երևանում, որպեսզի հասնենք մինչև մեր տեղամտի մեկ ապրանք մենք չենք կարողացել ստանալ եւ մեր ուղարկածներից եւ մնացած բոլոր աշխարհի համայնքներից ուղարկած այդ ապրանքը, որ հասկանանք, դիմենք այնին, ասենք, այս երկու արկղը վերցրեք, տարեք բաժանեք ձեր տեղահանված ժողովրդին, չնայած որ մեր մոտ այդ ամենը, այսինքն այդ խափելու ինչ որ բաներ չկար, հնարավորություն չկար, մեր մոտ գրանցված կազմակերպությունն է, ունենք կոնկրետ անձերի տեղահանված անձերի ցուցակներ ունենք, որոնք իրենք հանգիստ կարող են ստուգել եւ այլն։ Նույնիսկ իրենց առաջարկել ենք, եթե չեք վստահում, մենք պատրաստ ենք մեր կամավորներին ձեզ տրամադրել, որ լոգիստիկան ուղղակի դուք ապահովեք, ու դա արվել է բոլորի հետ եւ այնի, եւ որպես մենք Սփյուռքի ներկայացուցիչ սկզբում գտնվելով Մոսկվայում, այդ ժամանակ առաջարկել ենք Սփյուռքի գրասենյակի պատասխանատու մարդկանց եւ ղեկավարին, եւ այստեղ գալուց հետո նույնպես այդ բոլոր առաջարկները եղել են, եւ ոչ մի պատասխան ստիպված մենք սկսել ենք ցենց ինքնագործունեությամբ զբաղվել եւ այդ ամբողջ գործունեությունը կազմակերպել գործ արուցի եւ այնին յուրացման մեջ մեղադրի ինչ փաստեր գրագրությունը ունեն էս բոլոր փաստերը, բոլոր համայնքներ տերը ունեն, չէ՞։ Յուրացնելու մի բան, հա, տվել եք այդ մասը։ Ես յուրացնելու մասին չեմ ասում, ես ասում եմ նրա մասին։ Դա կարելի միգուցե լոգիստիկայի խնդիրներ ունեցել, միգուցե աշխատողների պակասություն ունեն, բայց դա նույն ձևի
նույնա ինչ յուրացնելի, եթե հարցյալները չի ստացի ապրանքը եւ այդ ապրանքից կախված էր մարդկանց Որտե՞ղ եք պատասխանատու հարցնել իրոչնոնը։ Ինչ փաստ կա, որ փաստային որ մարդկանց այս չգիտեմ։ Շրջանակը չի հասել։ Գիտեք, կարմատեսը ոչ թե մենք պետք է ապացուցենք, որ չի հասել, այլ իրենք պետք է ապացուցեն, որ բանը հասել է, որովհետեւ մենք դա արել ենք, դա մեր կողմից, այսինքն մեր պարտականությունն է, չէ՞, հա, եթե պարզ ասենք, հա, մենք ինչպես բադալ նշեց, շատ մարդիկ եմ տեսել, որ իրոք են շինարարության մեջ աշխատող հավաքարար մարդիկ մոտենում իրենց վերջի գումարներն են տալիս, ասում են՝ մի բան գնեք մեր կողմից ուղարկեք Հայաստան, եւ այսօր մենք ընդամենը պահանջում ենք մեկ հասարակ բան՝ հաշվետվություն։ Արեք ինվենտարիզացիա, գույքագրում արեք, մեզ ներկայացրեք, ասեք ժողովուրդ, այսքան բան մենակ իմ հաշվարկով մոտավորապես 25,000 զրահաբաժկոն Ռուսաստանից է եկել։ Այսինքն ստացվում է մեր բանակ ընդհանրապես զրահաբաժկոն չի ունեցել։